Հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, ժամանակը շատ կարճ է, կարծում եմ երևի ավելի շատ ժամանակ է պետք, բայց պետք է նախ պարոն Վարդանյան ձեզ անդրադառնամ, ես խնդրում եմ դադարեցրեք այն պրակտիկան, որ մենք գալիս ենք օրինակ ձեզ ցույց ենք տալիս կարմիր թուղթ, կարծեք էստեղ ասում եք, բայց երբ եք դուք մեզ ցույց տվել կարմիր թուղթ, մի արեք ուղղակի իրավական անորոշությունները ծայրից ծայր ձեզ ցույց է տրվել, առաջ ընթերցումից առաջ, հետո, ընթացքում, միշտ, եվ ես երկու ոպեն բավարար չի, բայց պետաիրավական նիստի ձայնագրությունները գնացեք նայեք, մեր ասացի ինչ ա, ընդունում ենք օրենք, որը դարնալու ա թուղթ, ենթամշակույթի դեմ չի կարողանալու պայքարել, իապամանինները չեն կարողանալու այն կյանքի կոչել, այն կիրառելի է այն լինելու, այն առաջացնելու է բազմաթիվ պրոբլեմներ իրավակիրար պրակտիկայում, անորոշություններից, հետ կներ եք այդ քրեական ունես գրքում, երբանից կար բանը, բանդիտիզմ, այլ հանցակազմեր, բայց ինչի չեն կիրառե, որ հանցավոր ենթամշակույթի դեմ, այդ ինչի չեն պայքարը, ոստիկանը 120, 150, 160 հազար դրամ փողաստանում, այդ ոս պետք կգնա այդ մարդկանց դեմ պայքարը, ես օրենքով, Վրաստանի օրինակ եք բերում, ամբողջ Վրաստանը օրենքով գողա, նոր եք զանգի հետ արգրվե, այդ օրենքով գողերը գնացել են Վրաստանից, բաներ ասեք, որի որը տենց ա էլի, բաներ ասեք, որ արդյունավետ աշխատելա, մեր ասացը հետևյալնա, հանցավոր ենթամշակույթի դեմ այս օրենքը անզոր է պայքարել, որովհետև այն պրոբլեմներ առաջացնելու իրավական, կիրառական պրակտիկայում, հանցավոր ենթամշակույթի դեմ պետք է պայքարել իրավապահ մարմինները ուժեղացնելով, ինչի մասին մանրամասն խոսել ենք վերջին անվտանգության սեկտորի մեր հանդիպումների ժամանակ, միատ նայեք ինչ աշխատավարձեր են ստանում, միատ նայեք ինչ սոցիալական պաշտպանվածություն ունեն, միատ նայեք արդյոք գրավիչ է այսօր դառնալ ոստիկան, նոր բանը, օրենք եւ այլն եւ այլն, այո, այն բազմաթիվ խնդիրներ է առաջացնելու, եւ ես ուզում եմ ձեզ բերել օրենքի բովանդակային դաշտ, մենք ինչեւ էս պահ բովանդակային դրբան չենք քննարկել, եւ բովանդակային առումը օրենքը պրոբլեմատիկ է, այն անկիրառելի է, պարոն Վարդանյան, իսկ իրավական անորոշությունները մանրամասն ձեզ ցույց ենք տվել, երբ որ սկսենք կիրառել, կատարանելուն կտեսնեք մնացած բոլոր պրոբլեմները, որ կունենանք։ Շնորհակալություն։